Ասում են, որ կավարկած, որ Հայաստանում այսօր գնում է սեփականության վերաբաշխում եւ հայտնվում են նոր իշխանամերձ օլիգարխներ, որոնք անհասկանալի միջոցներով թանկ բույկ եւ բիզնեսներ են ձեռք բերում։ Այսինքն, այստեղ էլ քաղաքացին, որը որ գնաճի պայմաններում այսպես ծանր սոցիալական իրավիճակում է, տեսնում է մյուս կողմից էլ Հայաստանում սեփականության վերաբաշխում, տեսնում է նոր ծնվող եւ նոր այսպես աճող, զարգացող օլիգարխներ եւ նոր բույկերի այսպես ձեռքբերում։ Այսինքն ոչ մի բան աննկատ չի անցնում, այո։ Այս միանշանակ, այո, այս փոքր երկրում թաքցնել հնարավոր չի։ Իշխանության սրտի օլիգարխները բոլորին հայտնի է, ունիս ցանկություն չունեմ անուններ հիշեմ, իմ համար դա աճա։ Այդ սրտի օլիգարխները, այո, ուժ եռան չկնայելով մտնում են տնտեսության նախ եւ առաջ յուղոտ ոլորտները, բարձր շահույթ ապահովող, օրինակ ներմուծման այցում, բենզինի դիզվաղելիքի, մտնում են պետական գնումների ոլորտներ, նորից, և դրա համար այո, որ մեր երկրում աննախադեպ կերպով, անհասկանալի կերպով, մի կողմից խոսում են կոռուպցիայի դեմ պայքարի մասին, մյուս կողմից պետական գնումները մեկ անձինց շատանում են, և եթե ասենք ինչքանով հնարավոր է վերլուծել, մեկ էլ տակից տեսնում ես ականջներ, որոնք որվա իշխանությունների սրտի օլիգարխներին են։ Սա փաստ է, ոչ թե վարկած, այլ փաստ։ Փաստեր ցավոք սրտի այդպիսի փաստեր։ Բայց մի կարևոր հանգամանք էլ կա նախորդ ձեր բարձրացրած հարցերի հետ կապված։ Տեսեք, այո, բնակարանի գները միանշանակ բարձրանում են, բարձրավճարները բարձրանում են, դրանք ունեն նաև արտաքին ազդակներ, երեք օբյեկտիվ լինենք, չնմանենք հանկարծ այսպես, արտաքին ազդակներ կան, դրանք ազդում են այդ ամեն ինչի վրա, և նաև դրական էլ կարելի այստեղ տեսնել, որ բնակարանային ապահովման որոշակի ծրագրեր կա և արդյունքներ տալիս են, բայց ինքնին սա երբ որ վերցնես, և ինչ է սա արվում, այդ ցավը ստեղ է, ոչ թե որ բնակարանային ապահովում լինի, այլ արվում է, որ գոնե մի բան ունենան ասելու։ Հիշում եք, վարչապետ են 100 փաստեր ուներ, որ ասում էր արևը ծակում է արևելքից, այ լավ փաստ է սա, մոտավորապես այդպիսի փաստեր կար, այսինքն մեկ երկու բան, որ ինչ-որ բան ունենան ասելու, կամ ասենք հիմա տնտեսական, մակրոտնտեսական խորհրդանկայնություն հյուծում, վերցնում են ինչ-որ, ասենք օրինակ Գեղարքունիքում, ասենք օրինակ կատնատվությունը այսինչ գյուղում աճել է 11%-ով, մոտավորապես այս սցենարով, այսպես մանիպուլացնելու շատ դիսկրետ մեկ երկու ցուցանիշով փորձել են միշտ շեղել, սա է իրողությունը, և նաև համաձայն եմ նաև բանախոսների հետ, միանշանակ ինչ էլ ասենք, նաև մեր հանրությունը դա պիտի իմանա, եթե անվտանգային հարցերը հասել են անկառավարելի մի վիճակի, անորոշությունները դարձել են անչափելի, այստեղ խոսել տնտեսական ռիսկերի մասին կարելի է մեկ նախադասությամբ, անչափելի ռիսկեր բոլոր հնարավոր հետևանքներով, և դա է փաստը, որ ինչքան ասում են միլիարդավոր դոլարի ներդրումներ, միլիարդավոր դոլարներով այո աճում է պետական պարտքը, աճել է 2021-ին 1.3 միլիարդով, երկնիշ 15-16%-ով, այո կան այդպիսի աճեր, բայց բացասական, և մի փաստ է, ես համաձայն եմ Տիկին Վարդանյանի հետ, որ ասենք դուք ասում եք, որ անվտանգությունը պիտի բերի տնտեսական աճի և սոցիալական վիճակի, հեռու չգնանք, մեր նոր անկախ Հայաստանի Հանրապետության պատմությունը նայենք, 98-2008 թվականներ, խաղաղ համեմատական դարաշրջան, ժամանակաշրջան, խաղաղության հետ զուգահեռ նաև ներքին կայունություն և երկնիշ տնտեսական աճ, էական սոցիալական խնդիրների էական առաջամասնիկ լուծումներ, օրինակ 2004 թվականին կենսաթոշակը 65-66%-ով միանգամից բարձրացել է, ոչ մի տենց խառը բան չի եղել, ստրես չի եղել, երկիրը ընդհակառակը շատ լավ դա եղել է, լուծել է սոցիալական խնդիրները, էապես առաջամասնիկ նվազել է աղքատության, ծայրահեղ աղքատության մակարդակը, այո, սա օրինակ է, դրական, նորմալ օրինակ, Ղազախստանից չի, Կամերոնից, Զամբիայից չի, նախորդ դարից չի, մեր անկախ պետության անցած ճանապարից և ընդամենը
1-2 տասնամյակի պատմությունը։ Այնպես որ այ սա է երկը, սա է իրապես իրողությունը եւ լիարժեք համաձայն եմ պարոն Մելքոնյանի, որ սա քաղաքական խնդիր է եւ այո, մենք պիտի համախմբվենք այդ օրակարգի շուրջ եւ այլընտրանք ուղղակի դրան չկա։ Նախ եւ առաջ պետք է լուծվեն այդ խնդիրները եւ ազգային իշխանությունը այո կարողանա նաեւ լուծել տնտեսական, սոցիալական խնդիրները, որոնք այսօր ուզում են մարդկանց օբյեկտիվորեն, որոնց չլուծումը էական նոր անվտանգային ռիսկերա իրերքին բերում։ Ամփոփելով ներողություն մեկ նախադասությամբ, ամփոփելով ասեմ, այստեղ փոխադարձ է կապը։ Անվտանգության խնդիրները բերում են տնտեսական լուրջ խնդիրներ անկում, իսկ տնտեսական անկումը սոցիալական խնդիրների խորացումը բերում է նոր անվտանգային ռիսկեր, մարտահրավերներ եւ խնդիրներ։